Հանուն հոր և որդու և Սուրբ Հոգու, ամեն։ Սիրելիներ, հետաքրքիր է, երբ որ երեխաները փոքր են լինում, ծնողները, մեծամասամբ ծնողները զբաղվում են այդ երեխայի դաստիարակությամբ։ Այնքան ժամանակ, մինչև երեխան դառնում է չափահաս, ու չափահասությունից հետո դաստիարակությունը փոխվում է մեկ այլ վառով, մեկ այլ իմաստով, որ կոչվում է ինքնադաստիարակություն։ Եվ այս ինքնադաստիարակության մեջ շատ կարևոր է մարդու համար, որ ինքնաքննություն անի մարդը։ Մարդը իրան նայի կողքից և փորձի իրան շտկել, խրատել, դաստիարակել։ Եվ այսպես զուգահեռաբար սիրելիներ, այս պահքի շրջանը, այս մեծ պահքի շրջանը, պահքի բուն իմաստը կարևորվում է սրանով, որ մենք կարողանանք ինքներս մեզ նայել կողքից, և եթե ունենք բաներ մեր բնավորության գծերի մեջ, եթե ունենք բաներ չար սովորություններ, այնպիսի բաներ, որ տհաճ են, Աստծուն հակառակ են իր խոսքին, և ինքներս էլ շատ հաճախ այդ կողմերով սայթակում ենք, գայթում ենք, ընկնում ենք, շատ կարևոր այս պահքի մեջ մենք լուրջ մտածենք և կարողանանք այս մեր թույլ կողմերի վրա աշխատել, կարողանանք այն ինչից, որ շատ ենք կարճած, այդ նյութ կլինի, ինչը որ մեր կյանքի մեջ շատ ամեզ բաժանում Աստծուց, մենք կարողանանք այս բաները աղոթքով Աստծո օգնությամբ հաղթարել։ Այո, կերակուրը շատ կարևոր է, որ մարդիկ կան կերակուրի պահք են պահում, շատ լավ է սա, բայց շատ կարևոր է, որ մենք պահքի հոգևոր կողմը նայենք նաև և կարողանանք այն բաները, ինչից մենք կախում ունենք, այդ դրանցից կարողանանք ձերբազատվել սիրելիներ։ Այսօր մի հետաքրքիր տեղ ենք ընթերցելու Սուրբ գրքից, հին ուխտից, Եզեկիելի մարգարեությունից։ Գիտեք, այս վերջի ժամանակները մարդիկ են հայտնվում ճակերտավոր, այսպես ասած, քրիստոնյաներ, որոնք չեն ընդունում հին ուխտը։ Եվ ասում են, այդ հին ուխտը հրեաների համար է, մեր համար չի, հրեաների պատմությունը ուզում են կներեք, մեր պարանոցին փաթաթեն և այլն։ Զարմանում ես պարզապես այս մարդկանց մտածողության, կամ էլ երևի թե պետք չի զարմանալ, պարզ է թե ինչ հոգեով են այս մարդիկ խոսում։ Երբ որ տիրոջ խոսքը ասում է, որ ամբողջ գիրքը Աստծո շունչն է։ Եվ վերջերս մեկի հետ մի զրույց տեղի ունեցավ, որը իրեն քրիստոնյա էր հրճակում, բայց պատմությունից կտրված, աղճատված մի իրավիճակում էր հայտնված։ Ես իրեն հարց տվեցի, ասեցի, կներես, այդ Աստվածաշունչ գիրքը քեզ որտեղից։ Ասեց, Աստված է տվել։ Է, ասեցի, Աստված օդից գցեց, դու բռնեցիր, բաց է առաքյալներն ու մարգարեների միջոցով, է, վերջը, բա հետո որտեղից է եկել, իրանք ում են ասել, մարդը պատասխան չունի, դադարեց այդտեղ։ Մենք միշտ հիշենք, սիրելիներ, որ այս Սուրբ գիրքը, Աստվածաշունչը մեզ, այո, Աստծո միջոցով, Աստծո մարդիկ Սուրբ Հոգով ներշնչված գրել են այս բաները, հավաքել են, փոխանցել են, և Քրիստոսի եկեղեցին, գիտեք, տիեզերական այս մեծ ժողովների ժամանակ հավաքագրելով այս ամբողջ խոսքերը կազմեց Աստվածաշունչը, վավերացրեց, և այդ Սուրբ գրքի հավատալու հավատն էլ եկեղեցին այսօր փոխանցեց մեզ։ Ուրեմն Սուրբ գիրքը, սիրելիներ, մեզ եկել հասել է Քրիստոսի եկեղեցու միջոցով։ Եվ շատ կարևոր է, որ Աստծո խոսքն էլ հենց այդ եկեղեցու մեջ մենք կարողանանք հասկանալ, առաքյալների վարդապետության և դավանանքի հիմքի ներքո մենք ընկալենք։ Եվ ոչ թե առանձին բաներ մեկնենք, առանձին բաներ հասկանանք, որից էլ դուք լավ գիտեք, առաջանում են բոլոր տեսակի աղանդավորները, որոնք դուրս են գալիս, շեղվում են ճշմարիտ դավանանքից։ Ուրեմն Տերը թող այս մարդկանց էլ ողորմություն անի։ Պետք է ընթերցենք Եզեկիելի մարգարեություն 8-րդ գլխից, սիրելիներ։ Հանուն հոր և որդու և Սուրբ Հոգու, ամեն։ Եվ այսպես պատահեց, որ 6-րդ տարվա, 6-րդ ամսի, 5-րդ օրը կներեք, երբ նստած էի տանս մեջ, և Հուդայի ծերերը նստած էին իմ առջև, Տեր Աստծո ձեռքը այնտեղ իմ վրա ընկավ։ Նայեցի և ահա մի կերպարանք կրակի տեսքով, նրա միջից ցած կրակ էր,
իսկ մեջքից վեր պայծառության երևույթ սատիմի գույներով։ Նա ձեռքի մի նմանողություն երկարեց ու բռնեց գլխիս մազերից, և հոգին ինձ բարձացրեց երկրի ու երկնքի միջև, և ինձ Աստծո տեսիլքով Երուսաղեմ դեպի հյուսիս նայող ներքին դարպասի մուտքի մոտ տարավ, որտեղ նախանձի կուրքի նստատեղին էր, որ նախանձի էր գրգռում։ Եվ ահա Իսրայելի Աստծո փառքը այնտեղ էր, դաշտի մեջ տեսածս տեսիլքի համաձայն։ Այն ժամանակ ինձ ասաց, մարդու որդի, հիմա քո աչքերը բարձրացրու դեպի հյուսիս, երբ աչքերս բարձրացրեցի դեպի հյուսիս, ահա հյուսիսային կողմում, խորանի դռան առաջ, մուտքի մոտ այս նախանձի կուրքն էր։ Ապա ինձ ասաց, մարդու որդի, տեսնում ես, թե ինչ են անում այն մեծ բղծությունները, որ Իսրայելի տունը անում է այստեղ, որպեսզի ես հեռանամ իմ սրբարանից, բայց նորից շրջվիր ու ավելի մեծ բղծություններ կտեսնես։ Եվ ինձ տարավ դեպի գավթի դուռը, ու երբ նայեցի, ահա պատի վրա մի անցք կար, ու ինձ ասաց, մարդու որդի, հիմա փորիր այս պատը, երբ պատը փորեցի, ահա մի դուռ։ Եվ ինձ ասաց, մտիր ու տես այն չար բղծությունները, որ նրանք այստեղ գործում են։ Մտա ու տեսա, ահա ամեն տեսակի սողունների ու գարշերի անասունների նմանություններ, և Իսրայելի տան բոլոր կուրքերը պատի վրա քանդակված էին շուրջանակի։ Նրանց առջև կանգնած էին Իսրայելի տան ծերերից 70 մարդ, և Սափանի որդի Հեզոնյան էր կանգնած էր նրանց մեջ, ամեն մեկի ձեռքին մի բուրվար կար, ու խնկի ծուխը ամպի պես վեր էր բարձրանում։ Ապա ինձ ասաց, մարդու որդի, տեսնում ես, թե ինչեր են անում Իսրայելի ծերերը խավարի մեջ, յուրաքանչյուրն իր կրատանը, քանի որ նրանք ասում են, Տերը մեզ չի տեսնում, Տերը լքել է երկիրը։ Նաև ասաց ինձ, նորից շրջվիր ու ավելի մեծ բղծություններ կտեսնես, որ նրանք անում են։ Եվ ինձ տարավ տիրոջ տան հյուսիսային դռան մուտքի մոտ, և ահա այնտեղ թամուզի համար լաց եղող կանայք էին նստած, ու ինձ ասաց, մարդու որդի, տեսնում ես, նորից շրջվիր ու սրանից ավելի մեծ բղծություններ կտեսնես։ Եվ ինձ տիրոջ տան ներքին գավիթը տարավ, և ահա տիրոջ տաճարի դռան առջև, սրահի ու խորանի միջև, մոտ 25 մարդ կար, որոնք թիկունքները դարձրել էին դեպի տիրոջ տաճարը, երեսները դեպի արևելք ու արևին էին երկրպագում դեպի արևելք։ Ապա ինձ ասաց, տեսար այդ մարդու որդի, միթե Հուդայի տան աչքին փոքր մի բան է թվում իրենց այստեղ կատարած բղծությունները, քանի որ երկիրը բռնությամբ լցրին ու ինձ բարկության մղեցին, ահա ճյուղը իրենց քթին են դնում, ուստի ես էլ մեծ զայրույթով եմ վարվելու նրանց հետ, աչքս չի խնայելու, ոչ էլ ողորմելու եմ, թեև իմ ականջներին բարձր ձայնով աղաղակելու են, բայց չեմ լսելու նրանց, ամեն։ Երբ որ կարդում ենք այս պատմությունը, չգիտեմ դուք ինչ եք հիշում, ձեր աչքերի առջև ինչպիսի տեսարաններ են հայտնվում, բայց ես շատ ազդվեցի, երբ որ պատկերացնում եմ այս կարդացածս, ինչքան պիրծ բաներ, ինչքան չար բաներ, որ Իսրայելի ժողովուրդը կատարում էր տիրոջ աչքի առջև, և Տերը այս բղծությունները համբերում էր, բայց տեսնում ենք, թե ինչ է ասում մարգարեի միջոցով իր զավակների։ Այս պատմության մեջ մի քանի կարևոր բաներ կա, որ ես ուզում եմ այսօր մենք
մեր կյանքերը քննենք այս պատմության լույսի ներքո սիրելիներ։ Եվ ուզում եմ, որ ամեն մեկս անկեղծ լինենք Տիրոջ առջև, եւ իրոք այսօրվա այստեղ մեր գալը պարապ չլինի, ապա մենք կարողանանք խոնարհվել Աստծո ձայնի առջև եւ կարողանանք մեր սրտերը, մեր կյանքերը Տիրոջ առջև փոխել սիրելիներ։ Եզեկիա մարգարեն տեսնում ենք, որ ասում է, տան մեջ նստած Հուդայի ծերերն էր նստած էին, ասում էի մարջև, և ահա ասում Աստծո ձեռքը եղավ իմ վրաս։ Հետաքրքիր մի այցելություն և մի տեսիք կա ունենում։ Այսօր էլ մենք սիրելիներ, այս մարգարեները սրանք են մարդիկ էին, ովքեր Աստծուց առնում էին պատգամները և փոխանցում էին ժողովրդին, որպեսի ժողովուրդ իր չար ճամփաներից դարձի գա, շտկեր, ուղվեր, իր ընթացք ուղեր։ Եվ մենք էլ այսօր, ինչպես էս Եզեկիա մարգարեն սիրելիներ, մենք էլ, եթե հավատում ենք, որ Աստված, Սուրբ Հոգի Աստվածը մեր մեջը, այդ Աստվածը այսօր մեզ էլ կարա այցելություն անի, երբ որ մենք աղոթենք և խնդրենք, որ Աստված ցույց տա մեր մեղքերը, Աստված ցույց տա մեր իրական պատկերը, սիրելիներ։ Մանավանդ այս պահքի օրերի մեջ և առհասարակ, այսօր մենք մի ձևի կարծես թե լղոզված քրիստոնյաներ լինենք, որովհետև մենք մեր իրական դեմքը չգիտենք։ Երբեմն մենք իրար աշկի շատ լավ ենք թվում, երբեմն մենք իրար համար շատ լավ մարդիկ ենք, բայց Տիրոջ աշկի առաջ մենք տեսնում ենք, որ Աստված մի այլ տեսանկյունով է մեզ նայում, սիրելիներ։ Եվ շատ լավ կլինի, որ մենք մարդկանց գովասանքներից, մարդկանց ասելուց ոչ թե ոգևորվենք, այլ կարողանանք անկեղծորեն նայենք, թե Տերը մեզ ինչ է ասում, Տերը մեզ ինչպես է նայում, սիրելիներ։ Սա պետք է լինի մեր կարևոր դիտակետը, ոչ թե մարդկանց կարծիքները հաշվի պետք է չառնենք, բայց շատ կարևոր է Տիրոջ ասածը մեր համար։ Ուրեմն Աստծո հոգին, ոնց որ Տիրոջ խոսն է ասում, չգիտեք դուք, թե դուք տաճարներ եք և Աստծո Սուրբ Հոգին ձեր մեջ է բնակվում։ Ուրեմն մեր սիրտը այդ տաճարն է, որտեղ Աստված եկել իր բնակությունն է հաստատել։ Եվ ամեն մեկիս կյանքի մեջ Սուրբ Հոգի Աստվածը կարա առաջնորդի, երբ որ մենք խնդրենք, ինքը կարա բացահայտի, ցույց տա մեր մեղավոր կողմերը, մեր սխալ կողմերը, սիրելիներ։ Տեսնում ենք, որ մարգարեին Աստված հետաքրքիր տեսիլքներ է ցույց տալիս։ Ասում է, արի, արի տանեմ, տես Երուսաղեմ և տես ինչ են անում։ Եվ ասում է այդ ժամանակ ասաց նա. Մարդու որդի, հիմա քո աչքերը բարձրացրու դեպի հյուսիս, և աչքերս բարձրացրեցի դեպի հյուսիս, ահա հյուսիսային կողմում, խորանի դռան առջև, մուտքի մոտ այս նախանձի կուրքն էր։ Մեր կյանքի մեջ, սիրելիներ, մենք պետք է քննենք, մենք ունենք տարբեր տեսակի կուրքեր, թե չէ։ Այսօր մեր ընտանիքներից սկսած, սիրելիներ, ես շատ ծնողների հետ եմ տեսել, հանդիպել, խոսել, ծնող կա, իրա երեխուն ասում է, «Իսիմ Աստվածն է»։ Երեխուն ասում է, «Աստվածս»։ Մի ուրիշ ձև է վերաբերվում։ Եվ երեխեն ինչ չարիք էլ անում է, ինչ անում է, ինքը սենց ներում է, ինչ պատժել, ինչ բան, ես սիրում եմ, իմ Աստվածն է։ Նամանավանդ գիտեք, չէ, հայերն էլ մի քիչ ծանր են տանում, երբ որ այդ երեխու վրա իրա ծնողի անունն է լինում, ասում են, էլ չեմ խփի ես իրան, մի այլ ձևի, բայց սենց երեխեն լկստում է։ Չէ՞ որ Տիրոջ խոսքը ասում է, չարիքի համար գավազանը ձեռքիցդ մի քիչ։ Ուրեմն մեր կյանքերի մեջ եկեք քննենք, սիրելիներ, ինչ տեսակի կուրքեր կան։ Նախանձը չար բան է, հպարտությունը վատ բան է, մեղքեր է սրան։ Ուրեմն երբեմն մարդիկ կան մեղքերը, հասկանում են նյութական, բայց մեղքեր կան մեր սրտի ծածուկ անկյուններում։ Ոնց որ մարգարեին տարավ, ասում է, մոտեցի հյուսիսային դռնից, գավիթը տարավ այստեղը, մեր սրտի մեջ, մեր սրտի խորանների տարբեր տեսանկյուններից մենք մոտենանք, քննենք մեր սիրտը այս օրերի մեջ։ Ինչեր կա տհաճ, որ ես փայփայում եմ դա, ինչեր կա սխալ բաներ, որ Տիրոջ խոսքին հակառակը ես դա գուրգուրում եմ այդ մեղքը, որպեսի չթողնեմ։ Այս պահքը շատ լավ օրեր են սրանք, որ մենք քննենք մեր կյանքերը և մեր սրտի մեջից այս նախանձը, չարությունը, բարկությունը, հայոյանքը և այլն և այլն։ Երբ որ կարդում ենք նոր գտակարանը, տեսնում ենք, որ Տերը սքանչելի ասում,
Ասում է, ինչ որ մտնում է մարդու մեջ, դա չի փղծում մարդուն, այլ ինչ որ մարդու ներսից է դուրս գալիս, մարդու սրտից է դուրս գալիս, այդ չար խորհուրդներն են մեզ փղծում։ Շատ դժվար է երբեմն ասել, այսքան լիքը սխալներ եմ արել, ո՞նց ազատվեմ։ Դժվար է, այո, երբ որ մենք մեր ջանքերով ենք ուզում ազատվենք։ Բայց շատ հեշտ է, երբ որ ես խնդրում եմ, որ Աստված զորավիկ լինի ինձ, օգնի, և այս օգնությունը ինձ վրա հասնում է, երբ որ ես անկեղծ ուզում եմ ձերբազատվեմ այս մեղքից։ Մարդիկ կան մեղքը շատ սիրելով են գործում, գիտակցաբար թե անգիտակցաբար, իրանք ուզում են, այլ երբ որ ես անկեղծ կզզվեմ, կհրաժարվեմ այդ մեղքից ու անկեղծ կաղոթեմ, Աստված ճիշտ այդ պահին իր հարության զորությամբ կարա այցելի, զորություն տա ես այդ մեղքի դեմը առնեմ սիրելիներ։ Ուրեմն կարևոր է այս բանը, որ մենք մեր սրտերը քննենք, մեր սրտի մեջ կան ծածուկ մեղքեր, չերևացող մեղքեր, մենք քիչ հետո կտեսնենք, մեղքեր կա, ես մտածում եմ, այդ ինչ է, այդ իմ մեղք չի, իմ համար մեղք չի սա, բայց ոչ, դա շատ կարևոր է, դա շատ լուրջ մեղքը, ես ու դու ենք մտածում, որ դա մեղք չի, բայց Աստծո տեսանկյունից դա մեղքը։ Եվ տեսնում ենք, որ ես Եզեկիային ոչ միայն տանում այստեղ սիրելիներ, այլ ասում է շրջվիր և քեզ ավելի վատ բաներ էլ պետք է ցույց տամ։ Եվ ասում է ինձ տարավ դեպի գավիթի դուռը, ու երբ նայեցի, ահա պատի վրա մի անցք կար։ Եվ ասում է, քանդելով այս անցքը մի դուռ տեսա, դռնից ներս մտա, ինչ տեսա, ասում է, մտա ու տեսա ամեն տեսակի սողումների, գարշելի անասունների նմանությունով, և Իսրայելի տան բոլոր կուրքերը պատի վրա քանդակած էին շուրջանակի։ Ուրեմն, երբեմն մենք այնպես ենք ապրում, և ես ապրած կյանքը կոչվում է երկփեղկվածություն։ Ոնց որ քրիստոնյաներ ենք մենք, բայց այդքան էլ քրիստոնյաներ չենք, մենք երկու տեսակի կյանք ունենք, որտեղ պետք է ես մեկ այլ դեմքով եմ ներկայանում, որտեղ իմ գաղտնի կյանքն է, այն կյանքը, որ ոչ մեկ չգիտի, անգամ քո երեխեն չգիտի, քո ծնողը չգիտի, քո կինը միգուցե չգիտի, քո ամուսինը չգիտի, բայց դու բռնված ես այդ մեղքի կողմից և սա կրծում ա ներսից, քայքայում ա քո կյանքը։ Եվ ես տեսակ փոքր կուրքեր կլինեն, մեծ կուրքեր կլինեն, ինչեր կլինեն, մեր սրտի մեջ պետք ա հանենք ես բանը, փշրենք ես կուրքերը և անկեղծ զղջալով խոնարհվենք տիրոջ առջև։ Մի թափցրա սիրելիս, մի թափցրա մեղքը, մի թափցրա հանցանքը, ամենափոքր քեզ թվացող թե սա անշարժ մի բան է, բայց տար տիրոջ առաջ, տես էդի անշարժ բան է, միգուցե դա է այն կարևոր մեղքը, որը խանգարում է քեզ ձերբազատվես մնացած քո բոլոր մեղքերից։ Այս պահքի օրերը շատ կարևոր են մեր համար, ընտանիքներից սկսած մեր կյանքերի մեջ քննենք, երբեմն ընտանիքներում չար սովորություններով ենք մենք բռնված, ընտանիքների մեջ մարդիկ են գալիս, մարդիկ են գնում, որոնք վատ բաներ են խոսում, և մենք չենք արգելում այս բաները, և մենք չենք կանգնում մեր ընտանիքի համար աղոթքանում, ընտանիքով չենք ընծայվում Աստծուն, ընտանիքով չենք կարողանում պաշտել Աստծուն, և մեր ընտանիքի մեջ սկսում են տարբեր տեսակի քայքայումներ։ Այս վերջերս մի տարօրինակ բան լսեցի, պատմություն, նոր ամուսնացած զույգեր, տարիներով այս զույգերը իրար սիրեցին, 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 ի վերջո ամուսնացան, ամուսնությունից հետո անցավ մի քանի ամիս, տեսնում են լուրջ խնդիրներ, և այս զույգերի ծնողները, շատ զարմանալի էր ծնողների վիճակը, որ մտածում են, ասում են, ինչ ա եղել, վատ ա, աղջիկ ջան, տղա ջան, թող արի, քանի քո պապան սաղ ա, ինչ գիտես կանեմ, ես ինչ մտածելակերպը, զարմացա ես ծնողների վրա, մարդիկ ամեն մի ստից բանից ընտանիք են քայքայում, մարդիկ ոտնատակ են անում հավիտենական ուխտը, մարդիկ գնում են Աստծո առաջ են ամուսնանում, հասկանում են, չեն հասկանում իրանց խնդիրն ա, բայց շատ կարևոր ա հասկանալով անեն այս բանը, և մի վարկյանում ոտնատակ են տալիս այդ ուխտը, հավատարմությունը, սերը, մարդկանց համար դարձել ա զգացվում կամ չգիտեմ ինչ, շորի նման մի բան, մարդիկ չեն ուզում իրար դժվարություն կրեն, իրանց բեր կրեն ընտանիքի մեջ,
Ամուսինը հոգսերը գցում է կնոջ վրա, կինը հոգսերը ամուսնու վրա, այս էլ արդյունքում երեխաներն են տուժում եւ այդ ընտանիքը քայքայվում է։ Բայց եթե ընտանիքի բոլոր անդամները ցավ են քաշում, որ իրենց ընտանիքի մեջ այդ ճկնա, այդ ճկնությունը, այդ նեղությունը, դժվարությունը հարթվի, պետք է ամեն մեկը իր բաժինը կրի սիրելիներ։ Ամեն մեկը պետք է գնա այդ զողողությանը, ամեն մեկը պետք է դողա, որ այդ ընտանիքը չքայքայվի։ Եվ զարմանալի է, որ այս ծնողները չեն ասում, հլա եկեք մենք մեծերով միած զրուցենք, տեսնենք այս երեխեքը սխալ բաներ են անում, խրատենք, ասենք չքայքայվի ձեր ընտանիքը, չկա այս տեսակ բան։ Ամենասկզբից մարդիկ պատրաստ են գնան ու հետ դառնան, բայց ոչ մեկ չի հասկանում, որ դա կյանքի մեջ ամենակարևոր բանն է, հավատարիմ լինել մեկին, սիրել մեկին, ծառայել մեկին։ Եվ այս տեսակ, եթե մենք ինչ-որ մարդու չենք կարում սիրենք, ինչ-որ մեկին չենք կարում խոնարհվենք, հնազանդվենք, ասում ո՞նց ենք խոնարհվելու, ասո՞ առաջ ո՞նց ենք հնազանդվելու։ Ասում է ձեր երկնավոր հորը, որ տեսնում եք չեք կարում, բայց երկնային հորը ո՞նց եք դուք սիրելու։ Շատ կարևոր է սիրելիներ, մեր կյանքի մեջից հանենք այս բաները։ Եթե կուրքեր ունես շինած, փշրի ես կուրքերը կյանքիդ մեջ։ Աստված տեսնում է քո ծածուկ կյանքը, ով քրիստոնյա։ Ինչ էլ անես, որ անկյունում անես, մթության մեջ անես, մարդը չտեսնի, Աստված գիտի քո շարժառիթը, Աստված գիտի քո սրտի մութ անկյուններում ինչ ես թաքցնում, ինչ ես պահում։ Այս վերջերը շատ խիստ հանդիմանվեցի, եւ ես էլ այս պահքի օրերի մեջ հիշեք, դուք էլ աղոթ քարեք, որ մենք ես էլ կարողանամ իրոք ձերբազատվել։ Ծածուկ բաներ կա, որ մենք էլ չգիտեինք։ Մեկ օրերից մի օր Տերը հայտնում ասում է, այս բանը սխալ է, փոխի ընթացքը, չշտկի։ Քեզ պատվաբեր չի այս բանը։ Ուրեմն շատ կարևոր է, այո, հնազանդվել, լսել Սուրբ Հոգի Աստծուն։ Բայց այս ժողովուրդը, Իսրայել ժողովուրդը պատվեր ուներ։ Աստված պատվեր էր արել, պատվիրաներ տվել, ասել էր, քեզ կուրք չշինես ոչ մի բանի նմանությամբ։ Բայց տեսնում ենք Աստծո պատվերին հակառակ գործ, էլ սողումների, էլ չգիտես գարշելի անասունների նմանությամբ կուրքեր էին սարքել և սրանց պաշտում են։ Մի քիչ հետո տեսնում ենք, որ Աստված Եզեկիելին ցույց է տալիս ավելի խորը մի բան, ասում է, կանգնած էին, տեսա, ասում է, որ կանգնած էին 70 ծերեր, և ասում է, իրանց կողքին կանգնած էր Սափանի որդի Հեզոնյան, կանգնած էին նրանց մեջ, և ամեն մեկի ձեռքին մի բուրվար կար, և խունկ ծխելով ամպի պես վեր էր բարձրանում։ Տեսնում ենք, որ կրապաշտությամբ էր զբաղված Իսրայելի այս ծերերը։ Այս ծերերը նրանք են մարդիկ էին սիրելիներ, որ Իսրայելին հովում են։ Շատ կարևոր հարցերի մեջ, շատ կարևոր դատավարությունների մեջ այս ծերերի ասած անցնում էր, շատ իմաստուն մարդիկ էին։ Այսպես ասած, իրանց և հոգևոր, և ամեն ինչ այս վերնախավն էր։ Իրանց որոշումը կարար ազդեր թագավոր ընտրելու մեջ, քահանապետ ընտրելու, և այլն, և այլն։ Եվ այսօր հերթը մերն է, մեր ազգի մեջ, հոգևոր կյանքի մեջ, մեր ընտանիքների մեջ, կարծես թե մենք ենք այս ծերերը, մենք ենք հավատքի ջահը կրողները որպես քրիստոնյաներ։ Չլինի թե մեր կյանքի մեջ այս պղծությունները առատանան, չլինի թե մենք էլ կրապաշտությամբ զբաղվենք, որ կողքի մարդիկ տեսնելով ասեն, բայց իրանք են իմ առաջնորդները, իրանք այս տեսակ բաներ են անում։ Դրա համար է տիրոջ խոսքը ասում, իմ անունով ժողովուրդը, երբ որ դառնա, զղջա իր մեղքերից, արդյոք ես չեմ ներելու, արդյոք ես չեմ այցելելու։ Եվ մեր Տեր Իսուս Քրիստոսը շարունակելով ասում է, դուք եք այս աշխարհի աղն ու լույսը, եթե աղը իր համը կորցնի, ինչով պիտի համովանը։ Եթե մենք ենք մեր ընտանիքի մեջ այդ աղոթողը, դադարել եմ իմ աղոթքները, դադարել եմ որպես տան մեծ, տան զավակ, տան ծնող, իմ հոգևոր առաքելությունը կատարելու, հոգևոր կյանքի մեջ մնալու, իմ ընտանիքի համար աղոթելով, մեղքերից հեռու մնալով, ընտանիքից ծառայելով, եթե մենք այս բաները չենք անում, մենք ենք ընկած, բայց ի՞նչ կլինի մեր անհավատ ընտանիքի անդամների վիճակը։ Ի՞նչ կլինի առհասարակ, եթե Քրիստոսի զավակները տկարանան, բայց աշխարհի վիճակը ի՞նչ կլինի, քիչ հետո կտեսնենք։ Եվ շարունակելով մարգարեին, Տերը տանում է առաջ,
Եվ տեսնում են ինչ։ Եվ ինձ տարավ տիրոջ տան հյուսիսային դռան մուտքի մոտ, եւ ահա այնտեղ թամուզի համար լաց եղող կանայք էին նստած։ Այս թամուզը մի կուրք էր, որ Եգիպտոսից այդպես իմացել էին, վերել էին, եւ այս կուրքի համար հատուկ ծիսակատարություններ էր կատարվում։ Կանայք կային, որ լացում էին, եւ այդ լացելու տոնախմբությունից հետո ուրախանում էին, սեռական սանձարձակությամբ զբաղվող այս տեսակ տոներ էին կատարում։ Այսպես սպիրծ բաներ էր կատարվում, սիրելիներ։ Եվ Աստված Եզեկիելին ցույց է տալիս իրական վիճակը ժողովրդի, առաջնորդների իրական վիճակը։ Այսօր մենք էլ եկեք տիրոջ առաջ ընկնենք, աղոթենք, որ Աստված մեր սրտի մեջ մեր իրական վիճակը ցույց տա։ Մենք ինչքան էլ սարսափելի լինի այդ մեղքը, այդ կուրքը, այդ չարիքը, եկեք թողնենք Աստծո օգնությամբ, սիրելիներ։ Ամենափոքր բանն էլ լինի, թողնենք։ Այս վերջերս մեկի հետ զրուցելուց շատ այդպես նեղվեցի եւ շատ խիստ է այդ մեկի հետ խոսել։ Ասում են, հիմա էլ փաստորեն տարածում են լուրեր, որ լուսավորիչը իբր թե մարդասպանա, մենք չենք հասկանում։ Ինչի համար, որովհետեւ ինքը այդքան մարդու սպանեց, այդ կրատները ավերեց եւ այլն։ Ես ասացի այդ մարդուն, դու շատ քիչ բան գիտես։ Ես քեզ ընդամենը մեկ հարց ուզեի տալ։ Այդ կրատների մեջ ասի տեղյակ ես ինչեր են արել։ Չէ, ինչեր են արել։ Ասի այդ կրատան մեջ հասարակ մի բան քեզ պատմեմ։ Երբ որ ամուսնացել են մարդիկ, առաջի գիշերը քո կնոջ հետ ասի պետք է այդ տաճարի մեջ հատուկ տղամարդիկ էին պահում կամ բուծում, այսպես ասած, որ սուրբ տղամարդիկ էին համարվում, չգիտես ինչ, հա, որ իրանց հետ միջև չլիներ, քո կինը քեզ չէր վերադառնալու։ Դու ասի, կուզես, որ այդ նույն բանը շարունակվի այսօր քո քրոջ հետ, քո չգիտեմ ծնողի հետ, քո ազգականի հետ։ Սարսափած նայում է։ Բասեցի, այս սենց է արել լուսավորիչը, դևերի բունը վերացրել է, մեղքի քոքը կտրել է, որ այդ դևերը չլցվեն մեր երկրի մեջ, չտարածեն, չպղծեն մեր ազգին։ Եվ այս բաներով հանդերձ տեսնում ենք մարդիկ ինչքան տգետ, ինչքան խավարի մեջ նստածներ են։ Եվ պետք է չի զարմանալ, ասում եմ, մարդիկ խավարը սիրեցին, դրա համար չեկան լույսին։ Մեղքը սիրում են, դրա համար մարդիկ չեն գնում լույսին։ Ծածուկ տեղերն են այդ մեղքերը գործում, չեն հանդիմանում այս մարդիկ։ Որ նորադարձ էի, մի քիչ այսպես ասած ծայրահեղ մտածողություն ունեի, կարողա դուք էլ եք դրա մեջ հայտնվել։ Մեղքեր կար, որ անում էի, մեկի ասում էի, աման հանգարց գնամ եկեղեցի, աման բավոր գնամ աղոթքի, էսիչ քույրը, էսիչ եղբայրը իմանա ինչ արնելու իմ վիճակը, վայ սենց։ Փոխանակ ես մտածեմ, էսիչ եղբայրը տեսավ, էսիչ քույրը, ես չէի մտածում, որ Սուրբ Հոգի Աստվածն է նախ տեսնում։ Աստվածը տեսնում այդ քո արածը։ Լավ մարդկանց ենք մենք խափում, մեր ընտանիքի անդամներին ենք խափում, մեր շրջապատի մարդկանց, եկեղեցու քույր եղբայրների առաջ, բա Աստծո առաջ ո՞րն է մեր իրական պատկերը։ Աստծուն ո՞նց ենք խափում, սիրելիներ։ Ասում է, մի խափվենք, Աստված ծաղր չի լինում, սիրելիներ։ Ամեն ծածուկ բան այն օրը պիտի հայտնի լինի, ասում է Տերը։ Ուրեմն մարգարեին ոչ միայն այս կուրքին է ցույց տալիս, թե ինչեր են անում, այլ նաև խորանալով առաջ ասում է, մտնում են տիրոջ տաճարի դռան առջև եւ ասում է, մոտ 25 հոգի մարդ կար, որոնք մեջքով կանգնել էին տիրոջ խորանին եւ արևին էին պաշտում։ Սիրելիներ, եկեք մեր մեջքը չդարձնենք տիրոջը։ Եկեք մեր սրտի մեջ տիրոջը բարձր պահենք։ Խնդրենք բոլոր այն մութ անկյունները, մութ սենյակները, բոլոր այդ պաշտանմունքի առարկաները, ինչը որ տիրոջ աչքի առջև գարչելու պիղծը, թշրենք այս բաները, սիրելիներ։ Միշտ դառնանք տիրոջը, ինչքան էլ մեղքի մեջ թաթախված ես, ինչքան էլ մեղքի մեջ ընկած ենք, սիրելիներ, չվախենանք, խոնարհվենք, անկեղծ զղջանք, մոտենանք տիրոջը, գնանք ասենք, «Էս այն վիճակը, Տեր, զորություն Տու, ես անկեղծ ուզում եմ ազատվեմ», եթե իրոք անկեղծ ուզում ենք ազատվենք։ Բայց եթե այս հոժարությունը չկա, ես չեմ կարող ազատվեմ։ Երբեմն քրիստոնյաների ենք տեսնում, որ անընդհատ շրջանակի մեջ են, հաճախակի ընկնում են այդ նույն մեղքի մեջ,
Հաճախակի պատածվում են այդ նույն շրջանի մեջ։ Սա նշան է, որ ես անկեղծ դարձի չեմ եկել։ Սա նշան է, որ ես հետ դառնամ, տեսնեմ որտեղ եմ ընկել, ըտեղ ապաշխարեմ, լուրջ լինեմ, զգուշ լինեմ։ Գիտեք, սովորականի պես, երբ որ քայլում եք փողոցով, չէ՞, ամեն ինչ նորմալ է, չես անանք ստանում, քայլում ես, բայց հանկարծ առջևդ մի փոս է դուրս գալիս, նեղ ճանապարհ է դուրս գալիս, դու ինչ ես անում, ավտոմատ քեզանից միտքդ հավաքում ես, հուշանում ես, վայ աման ոտը սխալ տեղ չդնեմ, չէ՞, նույնը հոգևոր կյանքի մեջ, եթե դու այդ հողի վրա, այդ մեղքից դու հաճախակի բռնվում ես, զգուշություն արա կյանքիդ, բան ու գործը թող, դա մեղքի ու մահվան հարցը, կյանքիդ հետևի, եթե դու այս կողմից չամրանաս, չուժեղանաս, ինչ էլ անես, կործանումը շուտ վրա է հասնելու քեզ։ Արդյոք չես անանք ստանում քո հոգու փրկության համար, համ արմինդ պարարտա, այդ նյութական բանն էլ ունեցար, սրան էլ հասանք, այն բանից էլ հետ չմնացին, բայց հոգևոր կյանքի մեջ, որտեղ ես դու, հոգևոր կյանքի մեջ, ինչ վիճակում եմ, ինչ ձեռքբերում ունեցա, ամեն տարի մենք նոր շորեր ենք առնում երևի, բայց ինչի ամեն տարի մենք չենք հաշվում, ինչքան ձեռքբերումներ ունեցանք տիրոջը, քանի մեղքի հաղթարեցինք այս տարվա մեջ, քանի լուրջ փորձություններ մենք կարողացանք Քրիստոսով հաղթել, որ տիրոջ սիրտ ու ուրախանա։ Ուրեմն մտածենք այս բանի համար, սիրելի։ Տեսնում ենք, որ ասում է, հապա ինձ ասաց, տեսար մարդու որդի, միթե Հուդայի տան աչքին փոքր մի բան է թվում իրենց այստեղ կատարած պղծությունները, քանի որ երկիրը բռնությամբ լցրին ու ինձ բարկության մղեցին։ Ուրեմն, ինչ որ մեղք հիշենք, ցանկացած մեղք, երբ որ մենք գործում ենք, նախ և առաջ այդ մեղքը Աստծո դեմ ենք գործում, հիշեք, ցանկացած մեղք, մեզ չթվա այս մարդուն նեղացի, հա ասեցի վերջ, այդ մարդու համար էր, ոչ, նախ այդ մեղքը Աստծո առաջ է մեղք, մենք պետք է այս բանը միշտ հիշենք։ Եվ Իսրայելը, երբ որ ցես բղծություններ էր անում, մարգարեին ասում է, սրանք ուզում են, որ ես սրբանից հեռանամ, Աստված չանի սիրելիներ, որ մենք այնքան մեղքի մեջ հարատևենք, որ Աստված անընդհատ այցելի մեզ, ասի ես բանից հրաժարվի, ես բանը մի արա թող, և մի օր էլ տեսնենք, այդ Սուրբ Հոգի Աստված էլ մեզ չի ասում, լքի գնա, Աստված չանի, ասում է, մի մարեք Սուրբ Հոգին, որով դու կնքվեցիք փրկության օրվա համար, Աստված Սուրբ Հոգին տվել է մեզ, և այդ Սուրբ Հոգին մեր ներսից դասիարակը, մեզ հանդիմանում է, խրատում է, շտկում է, երբ որ ես անկեղծ ուզում եմ, երբ որ ես անկեղծ փափագում եմ այս ճանապարհով գնամ։ Գիտեք, երբ որ ես հեռախոսը իմնա, ընգնի ցեխերի մեջ, ես հեռախոսը չի դադարում իմը լինելուց, էլի իմնա, ես կարամ մաքրեմ, նորից օգտագործեմ։ Մենք էլ որպես Աստծո զավակներ, որ երբեմն մեղքի մեջ ենք ընկնում, Աստված չի թողնում, Աստված սպասում է, որ ես այդ մեղքի մեջից աղաղակեմ իրան, մեղակամ, զղջամ, ընթացքը, ճանապարհս փոխեմ, որ Աստված ինձ նորից մաքրի, ես սկսեմ իմ ընթացքը։ Մի մնաց ընկաչոք մեղքի մեջ, մի թավալարի ցեխերի մեջ, միշտ հայացքներս ուղենք տիրոջը, կարչենք իրա խոստումներից, պատվիրաններից, մեր ձեռքը երկարենք, ամուր բռնենք տիրոջ ձեռքը, որպեսի կարողանանք դուրս գալ այս վիճակներից։ Եվ Տերը ասում է, ձեր աչքին չթվա, ձեր արածները փոքր բաներ են։ Ես երբ որ դարձի եկա, շատ-շատ այդպես մեղա եկա հատուկ մեղքերի համար, որովհետև մինչև քրիստոնյա դառնալս, ընկերներիս մեջ, տարբեր միջավայրի մեջ մարդիկ չար բաներ էին անում, ասում է, դե հալալ է իրան, աղբեր, բաշարող է, լավ էլ գողացավ, քցեց, բա պետքա թող տա աշկնե հանի, ինչքան վատ բաներ կար, հավանություն էի տալի։ Եվ այդ վատ բաների արդյունքն էր, որ երբ որ ես Աստծուն դարձա, հետո մեղա եկա, ես կողքից երբ որ նայեցի, ես տեսա, ինչքան սարսափելի բան է, որ մարդը սանձարձակ է վարվում իրա կյանքի, իրա կենցաղի բոլոր ոլորտների մեջ, ամեն բան սկսում է պղծվել, մեղքը քաղցկեղի նման տարածվում է, ես չարիք եմ անում, չմտածեմ այդ չարիքը ինչ չի գա, քեզ չի գա, կպտտվի քո երեխուն կգա, պղծությունը վատ բան է, դու չես կարող հարսի շոր հագնես, մտնես քարածուխի հանք դուրս գաս ու մաքուր լինես, չես կարող, չեմ կարող ես ցանեմ պղծություն, ցանեմ մեղք,
ծածուկ մեղքեր գործեմ կյանքիս մեջ, ասեմ ես էլ ոչինչ, սրան էլ աշխակեմ, ես էլ չխոստովանեմ, այն էլ չանեմ, ու մի օր հանգարց պատուհասը գլխիս գա, հանգարց չասեմ, ես ինչ էր Տեր Աստված։ Եվ այն ժամանակ Աստված կհիշեցնի, կասի, նայի, որդիս, նայի, քեզ ինչքան էի ասում, մի արա այս չարիքը, Իսրայելին էլ ասում, ասում է, թվում է, թե ձեր արածը, արած պղծությունները ինչ եմ անելու, ասում է, քանի որ երկիրը բռնությամբ լցրեցին ձեր արած պղծությունները, ինձ բարկության մղեցին, ուրեմն մեր ամեն արած մեղքի արդյունք է այսօր, մեր երկիրը անեծքի տակ է մտնում, ստեղը տենց է ասում, ձեր արած մեղքերի համար ասում է, երկիրը բռնությամբ լցրեցիք, երկիրը բռնությամբ լցրեցիք, այսօր աշխարի մեջ աղու լույս լինելով հանդերձ, մենք մեղքեր ենք գործում հարևանների մեջ, ընտանիքի մեջ, աշխատանքի տեղը, տարբեր մարդկանց առջև, պատահական մարդկանց առջև, մեզ թվում է ինչա, մարդիկ չեն նայում, ոչ նայում են, դրա համար սթափ կյանք է պետք, խոնարհ կյանք է պետք Աստծո առջև, որ ամեն իրավիճակի մեջ մեր ապրած կյանքը մաքուր լինի, գոնե Աստված նայի իր զավակներին, նայի այդ մնացորդին, ովքնի էս երկիրը, եթե մենք որպես քրիստոնյաներ պետքա չհրաժարվենք, ասենք, հա, դե, եթե իրան այս բանը մի բաժակա կարելի, ինձ էլ 10 բաժակա կարելի, ես իմ չափերը ունեմ, մենք կսխալվենք, Աստված իրա չափը դրել է, Աստված ինչին մեղք է ասում, իմ համար էլ պետքա լինի դա մեղք, ուստի ես էլ մեծ զայրույթով եմ վարվելու նրանց հետ, աչքս չի խնայելու, ոչ էլ ողորմելու եմ, թեև իմ ականջներին բարձր ձայնով աղաղակում են, բայց չեմ լսելու նրանց։ Պատկերացրեք մենք ենք, մեր մասին է ասում։ Մենք գնում մեղքեր ենք գործում, գնում ենք պիղծ վարներ ենք անում, Աստծո կամքը չենք կատարում, խռովում ենք Աստծուց, հետո ընկնում ենք չարիքների մեջ, նեղությունների մեջ, գալի ասում եմ, Աստված ջան, աղաղակում եմ, լսի, ինչդ լսի, իմ ինչը լսի, ես Աստծո որ արածն եմ անում, որ Աստված էլ իմ աղաղակին լսի։ Ուրեմն աղաղակելուց առաջ մաքուր կյանք պետք ունենանք։ Սուրբ ձեռքեր ասում է բարձրացրեք։ Աղաղակելուց առաջ Աստծո կամքին հնազանդվելու կյանք ա ուզում Տերը։ Խնդրելուց առաջ Աստծու խոսքը պահող զավակ ա ուզում Տերը, որ մենք կարողանանք այս կյանքը ճիշտ ապրել, իրան լսելով սիրելիներ։ Ուրեմն թող այսօրվա այս փոքրիկ խոսքը ինձանից սկսած մեր բոլորի կյանքի մեջ լուրջ զգուշացում լինի, սիրելիներ, որ մենք այսօրվանից սկսած ծածուկ մեղքերից հրաժարվենք, մեր չար սովորություններից հրաժարվենք, մեր վատ խասյատներից հրաժարվենք, մեր չար մտքերից, այն բաները, ինչը որ մեր սրտի մեջ փայփայում ենք, ինչը որ խանգարում է տիրոջը մեր սրտում բնակվելու, իր թագավորությունը տարածելու, եկեք մի կողմ թողնենք, սիրելիներ, Տերը թող մեզ զորություն տա, որ մենք կարողանանք այս կուրքերից, այս մեղքերից ազատագրվենք տիրոջ օգնությամբ, իր անվան ու փառքի համար, ամեն։